Այսօր TV. Ողջ ճշմարտությունը Հայաստանի մասին։ Վահրամ Աթանեսյան, լոխ մունքընք ըրալ։ Վահրամ Աթանեսյանն իր Facebook-յան էջում գրում է. Այս ժողովուրդը մեղք է, դիվահար մի արեք։ Ո՞վ է ասել, թե ԽՍՀՄ օրենքը ինքնավար մարզին ԽՍՀՄ-ից անկախանալու իրավունք էր տվել։ Այդ օրենքը համացանցում կա, կարդացեք։ Իրավական առումով ինքնավարությունը կարող էր իր կարգավիճակի հարց որոշել միայն այն դեպքում, երբ Միութենական Հանրապետությունը, որի կազմում ինքը գտնվում էր, նշանակեր ԽՍՀՄ-ից դուրս գալու հարցով հանրաքվե։ Հենց այդ պատճառով էլ ոչխար ադրբեջանցիները ԽՍՀՄ-ից դուրս գալու հարցով հանրաքվե չնշանակեցին։ Հանգիստ սպասեցին, մինչև ԽՍՀՄ-ը մեռավ եւ 1991 թվականի դեկտեմբերի 28-ին անկախության հանրաքվե անցկացրին։ Այլ բան, որ նույն օրը Լեռնային Ղարաբաղում Գերագույն խորհրդի ընտրություններ են անցկացվել, իսկ 1992 թվականի հունվարի 6-ին Գերագույն խորհուրդն ընդունել է Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության մասին հռչակագիր։ Բայց այդ մասին ո՞վ է խոսել։ Պատմությունն այնպես է կեղծվել, որ լեղը անկախության օր նշվել է սեպտեմբերի 2-ը։ Մարդկանց անձնական նախասիրությունը եւ քաղաքական ամբիցիան է այդպես թելադրել։ Որպեսզի անկախության հռչակագիր ընդունած գահը առաջին նախագահ Արթուր Մկրտչյանի անունը մոռացության մատնվի։ Լոխ մունքընք ըրալ սկզբունքով։ Բաժանորդագրվեք այսօր TV ալիքին։